Թուրքիայում շարունակում է անկում ապրել ազգային արժույթ լիրան, որը վնասում է երկրի տնտեսությանը եւ սպառնում տարածվել դեպի այլ երկրներ։ Այս տարվա ընթացքում թուրքական լիրան արդեն կորցրել է իր արժեքի շուրջ 45% ամերիկյան դոլարի նկատմամբ։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը մեղադրում է այս հարցում ամերիկյան կողմին, ԱՄՆ-ի գործողությունները որակելով որպես հարված մեջքիս դաշնակցի կողմից։ Հիշեցնենք, որ չնայած ՆԱՏՕ-ի անդամակցությանը վերջին շրջանում երկու դաշնակիցների հարաբերությունները բավականին լարված են մի շարք պատճառներով՝ ներառյալ Սիրիայի ճգնաժամն ու ամերիկյան բողոքական հոգևորական Էնդրյու Բրանսոնի կալանավորումը։ Անցած շաբաթ ԱՄՆ-ի նախագահ Դոնալդ Թրամփն ավելացրեց Թուրքիայից ներկրվող ալյումինի ու մետաղի մաքսատուրքերը եւ իր Թվիտերյան գրառման մեջ ընդգծեց, որ թուրքական լիրան անկում է ապրում ուժեղ ամերիկյան դոլարի դիմաց։ Թուրքական տնտեսությունը զգալիորեն կախված է ամերիկյան դոլարից։ 2008 թվականի ճգնաժամից հետո Թուրքիան եւ մի շարք այլ երկրներ օգտվեցին ցածր տոկոսադրույքերից եւ դոլարով վարկեր վերցրեցին, որոնց սպասարկումն այժմ ավելի ուժեղ դոլարի պարագայում դառնում է ավելի թանկ։ Միջազգային ներդրողները մտահոգված են, որ Թուրքիայի ճգնաժամը կարող է տարածվել այլ երկրների վրա։ Սակայն Անկարան չի պատրաստվում նահանջել։ Նախագահ Էրդողանը հայտարարել է, որ Թուրքիան միասնաբար, ինչպես հեղաշրջման օրերին, կդիմակայի լիրայի արժեզարկմանն ու սղաճին։ Նա կոչ արել վաճառել դոլարներ եւ ձեռք բերել ազգային արժույթ։ Նա նաեւ կոչ արել թուրքական արտադրողներին շարունակել արտադրել եւ արտահանել թուրքական ապրանքները։ Բացի այդ, նախագահը առաջարկում է բոյկոտել ամերիկյան էլեկտրոնային արտադրանքը, մասնավորապես iPhone հեռախոսները, խոստանալով պատժամիջոցներ սահմանել դրանց նկատմամբ։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը իր թուրք գործընկերոջ հետ մամուլ ասոլեսի ընթացքում ևս արձագանքել է ամերիկյան պատժամիջոցներին, դրանք որակելով որպես խախտում միջազգային առևտրային իրավունքի։ Նա կանխատեսում է, որ ամերիկյան դոլարի դերը որպես միջազգային արժույթ աստիճանաբար կնվազի, իր տեղզիջելով ազգային արժույթներին։ Ազգային արժույթների օգտագործումը երկկողմանի առևտրային հարաբերություններում մի քանի տարի է արդեն Թուրքիայի եւ Ռուսաստանի նախագահների նպատակն է։ Նույն մտադրությունը կա Իրանի հետ մեր երկկողմ հարաբերություններում։ Ոչ միայն Թուրքիայի եւ Իրանի, այլ նաեւ Չինաստանի հետ մենք կնքում ենք պայմանագրեր ազգային արժույթները երկկողմանի առևտրում օգտագործելու նպատակով։ Սակայն Ռուսաստանի արտգործնախարարը չի հաստատել, որ Մոսկվան վերջնականապես կհրաժարվի դոլարից Անկարայի հետ երկկողմանի առևտրում։ Արամ Ավետիսյան, Ամերիկայից, Վաշինգտոն։